ձեզ փոխանցեի, այսօր առավոտ փոխվել է։ Եվ մի պատկան, որը առավոտ եմ աղոթքի մեջ ստացել, վերնագրել եմ այսպես, մի հանձնվիր։ Գիտեք, շատ անգամներ կյանքում մենք տարբեր իրավիճակների դեմ խոնարհվում ենք։ Մեկ այլ որոշում ունենք, մեկ այլ բան ենք կատարում։ Բայց անկախ նրանից, որ մենք պարտվում ենք, անկախ նրանից, որ մենք խնդիրներ ունենք, մեր Աստված հաղթական է, մեր Աստված զորավոր է, ինքը ուզում է, որ այդ հաղթանակը գա փոխանցել մեզի, որովհետև Հիսուսը խաչի վրա ասեց կատարվեցավ։ Իմ և քեզ համար կատարվեցավ այն ամենահրաշալին, որը մենք միգուցե չենք գնահատում, չենք պատկերացնում, բայց Աստված այդ ամենահրաշալին կատարեց իմ և քեզ համար, իր հզոր եկեղեցու համար, որի մեջ այսօր ես և դու նստած ենք։ Գիտեք, Աստված, երբ որ արարեց մարդուն, ինքը որպես կամք անհատականություն ամեն մեկից օժտեց որոշումով, կամային որոշումով, որտեղ ինքն է որպես այդպիսի որոշում կայացնող։ Ծննդոց գիրքը, երբ որ մենք կարդում ենք, գրված է, Աստված որոշեց մարդ ստեղծել։ Գիտեք, ի տարբերություն մեր և Աստծու միջև, Աստված ինչ որ որոշում է, անում է։ Ամեն։ Եվ Աստծո արարչագործության, Աստծո որոշած ամեն մի քայլը կատարյալ է և սուրբ։ Մենք շատ անգամներ Աստծուց տարբերվում ենք հենց սրանով, որ Աստծո որոշումները կատարյալ են, մեր որոշումների որոշ մասը թերի է։ Քիչ հետո պատկանի մեջ մենք կտեսնենք ինչքան որոշումներ կա, որ մենք ճիշտ չենք կատարում մեր կյանքում։ Տարբեր բաներից ելնելով մեկ այլ ուրիշ որոշում են կայացնում, որ աստվածային չէ, բայց Աստծո որոշումը սիրելիներ անթերի է և Աստծո որոշումը կարելի ասել իրան բոլոր ստեղծվածների համար է կատարում։ Երբ որ Աստված մարդուն ստեղծեց, մենք գիտենք, մարդը ընկավ փառքից, մեղք գործեց, բայց միևնույն է, Աստված մի հատ ուրիշ որոշում ուներ, Հիսուսին ուղարկելու էր։ Անկախ նրանից, որ Հիսուսին խաչ էին, անկախ նրանից, որ շատերը կային, որ Հիսուսին չէին ընդունի, միևնույն է, դա Աստծո որոշման վրա չէր կարող ազդել։ Ինչքան ազդեցություններ կան, որ մեր կյանքի վրա, մեր որոշումների վրա բացասական կերպով ազդում է։ Ինչքան կա որոշում, որ ուզում ես անել, բայց չես անում։ Եվ իմ ու քո տարբերությունը Աստծո հետ հենց սա է, որ Աստված անկախ նրանից, որ կային շատերը, որ պիտի չընդունեին Հիսուսին, միևնույն է Աստված որոշում ուներ Հիսուսին ուղարկելու իմ և քեզ համար։ Եվ մենք ամենքս մեր կյանքի տարբեր փուլերում ընդունեցինք Հիսուս Քրիստոսին։ Ընդունեցինք այն որոշումը, որ հոր սրտի մեջ ծնվել էր միլիոնավոր տարիներ առաջ, դա փրկagործության ծրագիրն էր։ Եվ այսպես բազմաթիվ ու անթիվ որոշումներ, որ Աստված իմ և քեզ համար ունի։ Ով է հավատում, որ Աստված օրհնության որոշում ունի իր համար։ Ով է հավատում, որ Աստված որոշում ունի զորացնելու քեզ քո դեպքերի մեջ։ Աստված որոշում ունի անթիվ խոստումներ բերելու իր զավակների կյանքի մեջ, բժշկելու, ազատագրելու, օրհնելու։ Այն որոշումները, որոնք դեռևս սրտի մեջ չկան, որ այս պատկանի ընթացքում կարող է ծնվել, Աստված որոշում ունի քեզ համար։ Եթե ես դու պատրաստ եմ լսել հոր սիրտը, հոր որոշումը, որ այսօր ունի մեզ համար, մենք կարող ենք այդ որոշման մեջ ունենալ։ Գիտեք, Աստված իր նմանությամբ ստեղծեց մեզ և մեզ է տվեց այդ որոշումը կայացնելու հատկությունից։ Եվ մենք բոլորս գիտենք, որ պատանեկան տարիքում ծնողները հիմնականում երեխաներին սովորեցնում են որոշում կայացնել, որը մեր փոքր տարիքից է սկսվում և շատ կարևոր է, որ մենք ամենքս կարողանանք որոշման մարդ լինել։ Եվ Աստված ուզում է, որ յուրաքանչյուրս որոշում կայացնենք։ Գիտեք, դրանք կարող են
սխալ լինել, բայց Աստված ուզում է, որ դու որոշում կայացնես։ Հիմա կարող ես ասել, բայց սխալ որոշում կայացրի, ինչու Աստված թողեց։ Այդ սխալի մեջ էլ Աստված ինձ եւ քեզ սովորեցնում է։ Մի անգամ որ սխալ ես կատարում, Աստված քեզ օգնում է, որ դու հասկանաս, որ դու սխալ որոշում կայացրիր, երկրորդ անգամ նույն որոշումը չկայացնես։ Բայց մենք շատ հաճախ նորից կայացնում ենք, նորից, եւ Աստված ուզում է մեզ փոխել։ Մեզ տանել այնտեղ, որտեղ կան ճիշտ որոշումներ։ Մեզ մղել մեր մարդկային որակներից դուրս գալ եւ հոգեվոր ոլորտի մեջ կայացնել որոշումներ, որոնք Աստծո կամքին համահունչ են։ Գիտեք, երբ մենք մինչև հոր սիրտը չհասկանանք, հոգեվոր կյանքը չպատկերացնենք, մենք չենք կարող հոգեվոր որոշումներ կայացնել։ Լինում են շատ անգամներ, որ մենք ադամա հոգուց որոշումներ են կայացնում, մղում ենք ստանում։ Դա այն ժամանակ է, որ դու թույլ ես տալիս, որ Աստված ներգործի քո կյանքի մեջ։ Ինչ որ թույլ ես տալիս քո վրա ազդի, այդ ոլորտից էլ ելնելով որոշում ես կայացնում։ Աստված յուրաքանչյուրիս տվեց որոշում կայացնելու հատկություն։ Ուզում եմ, որ այսօր մտքիդ մեջ Սուրբ Հոգին բերի որոշումներ, որոնք կատարել ես եւ սխալ են եղել։ Ուզում եմ, որ այսօրվա պատկամի մեջ տեսնես որոշումներ, որոնք աստվածային են եղել եւ որոնց հետևում եղել է օրհնություններ։ Մենք երկուսն էլ ունենք, բայց Աստված մեզ կանչել է, որ մենք չհանձնվենք։ Ինչքան որոշումներ ունես, որ դերևս կատարված չեն, բայց դու որոշում ունես։ Թշնամին շատ հաճախ հարցակվում է մեր որոշման վրա եւ ուզում է, որ մենք մեր որոշումներից ինչ ենք հետ կանգնենք։ Ինչքան մարդիկ կան, որ որոշում ունեն Աստծուն երկրպագելու, բայց շատ անգամներ կիրակորել Տիրոջ տանն չեն։ Ինչքան մարդիկ կան, որ որոշում ունեն Տիրոջ ճանապարհներով քայլելու, բայց հաճախ այդ ճանապարհներից դուրս են։ Գիտեք, Աստված ամեն մեկից կանչեց եւ այդ որոշման հնարավորություն տվեց, որպեսզի մենք կարողանանք օրհնվել եւ աստվածահաճո կյանքով ապրել։ Բայց շատ անգամներ թշնամին խանգարում է մեզ։ Մենք ինքներս ենք խանգարում մեզ, մեր մարմինը, մեր ցանկությունները, այն կարծիքները, որով մենք շատ հաճախ ապրում ենք, որոնք սխալ են, բայց ազդում են մեր որոշումների վրա։ Եվ մենք այդ կարծիքներից ելնելով սխալ որոշումներ ունենք։ Շատ հաճախ ամեն մեկս լուր մեր ներքին սենյակի մեջ լացեր ունենք, ինջուներ ունենք։ Ինչ է մի հատ որոշում ենք կայացրել, չաստվածներին չերգշպագել։ Մեզանից շատերը դժվարությունների մեջ են հայտնվում, որովհետև ուզում են սրբության կյանքով ապրել, որովհետև ուզում են կեղծավոր չլինել։ Եվ այդ դժվարությունները, լացերը, որոնք մեր կյանքի մեջ կա, Սուրբ Հոգին այսօր ուզում է զորացնել քեզ, որպեսզի այն որոշումը, որ աստվածային է քո կյանքի մեջ, եւ դու որոշում ես կայացրել, հետ չնայես։ Գիտեք, երբ որ Հովտին խանեց Սոդոմից ու Գոմորից, ասեց գնա ու հետ մի նայ։ Սա էր փրկության ճանապարհը, բայց Հովտի կինը հետ նայեց ու աղրարեց ընթարով։ Այսօր ինչքան որոշումներ կա, որ կայացրել ես, ուզում ես մի պահ հետ դառնալ, ասես մի հատ հետ դառնամ, ես մի բառ ասեմ, բայց Սուրբ Հոգին ասում է գնա առաջ, հետ մի դարձի։ Ինչքան արժեքներ կա, որ քո կյանքի մեջ Աստված մաքրել է, քեզ բժշկել է, օրհնել է, բայց մի պահ մտածում ես կարող է, ոչ չի կարող, Աստված քեզ կանչել է աստվածային որոշման։ Եվ այսօր այն որոշումը, որ քո սրտի մեջ եղել է, որ գաս Տիրոջ տոհան մեջ, ինչ ես մտածում, աստվածային է թե մարմնավոր։ Ես վստահ եմ, մենք շատ լավ, երբ որ պետք է ճանաչում ենք մեր մարմնավոր եւ հոգեվոր որոշումները։ Գիտեք, իրականում մենք ամեն մեկս մարդ լինելով եւ այս աշխարհի մեջ ապրելով, մենք ունենք մարդկային ցանկություններ, որոշումներ, որոնց հետևից մենք գնում ենք։ Եվ իրականում Աստված կարող է օրհնել մեզ, որ մենք հասնենք այդ որոշումներին։ Այսօր շատերս կրթության որոշում ունենք, աշխատանքի խնդիր ունենք, տուն, տան, մեքենայի, տարբեր տեսակի որոշումներ կա մեր սրտի մեջ, որ մենք բերում ենք առ Աստված եւ ասում ենք Տեր, կխնդրեմ, որ օգնես ինձ։
Գիտեք, Աստված այդ նայելով մեզ օրհնում է եւ ասում է հոգամ որպես հայր զավակիս կարիքը, այդ որոշումը օրհնեմ։ Գիտեք, մեր մարմնավոր որոշումներից որոշները եսասիրական են, բայց բաներ կա, որ մեր կարիքն է եւ Աստված հոգում է մեզ համար։ Եվ մենք շնորհակալ ենք դրա համար Աստծուն։ Ինչ ես կարծում, բացի այդ մարմնավոր որոշումներից, դու չունես որոշումներ, որոնք հոգու մեջ են, որոնք հոգևոր կյանքին են վերաբերում։ Չէ՞ որ Աստված մեզ տվեց հոգի եւ չտվեց, որ մենք մենակ մեր մարմինները սնենք եւ մեր մարմինների համար հոգ տանենք։ Ինչու եմ այս օրինակներն ասում, որովհետեւ մենք ամեն մեկս գիտենք մեր մարմնի համար հոգ տանել։ Եվ բավականին բարձր որակով։ Այսինքն ամենալավ ձևերով մենք մարմնի համար հոգ ենք տանում։ Իսկ հոգու որոշումը որտեղ է։ Որտեղ է կայացնում հոգուց որոշումը, որտեղ է կայացնում հոգուց ներաշխարհի բավարարման, Աստծո հետ հանդիպման որոշումը, որտեղ է լինում։ Արդյոք դու ունես միտեղ, որտեղ քո հոգու կանչը բավարարվում է, արդյոք դու ունես ներքին մի սենյակ, որտեղ դու աղոթքի ես կանչված, արդյոք դու ունես մի ժամ, որտեղ ժամադրված ես, դու ունես մի որոշում, որտեղ հանդիպում ես Աստծուն։ Եվ դրանք այն հոգևոր որոշումներն են, որ Աստված ուզում է ամեն մեկից կյանքի մեջ տեսնել։ Արդյոք կան այդ հոգևոր որոշումները, մարմնավոր շատ ունենք։ Եվ Աստված է տալիս է, օրհնում է մեզ։ Իսկ հոգու բաժինը երբ պիտի գա։ Հոգևորի համար երբ պիտի գա ունենք Աստծո առաջ։ Մենք շատ լավ գիտենք հոգունը եւ մարմինը։ Եվ շատ լավ գիտենք, որի դեպքում ինչ է կամում։ Բայց Աստծո խոսքը այսպես է ասում. Խնդրեք սկզբից երկնքի աշխարհությունը եւ մնացած բաները ձեզ կտրվի։ Չեմ ասում, որ մարմնավոր որոշումներ չունենաք ունեցեք, բայց ուզում եմ, որ քշերքի մյուս կողմն նայեք։ Այդ մարմնավոր որոշման կողքին ունես հոգևոր որոշում։ Ունես թե չունես։ Շաբաթվա մեր ինձ հարցրեց, ասեց, ինչպես ես հասցնում աշխատանքի հետ մեկտեղ հոգևորը։ Ես նրան ասեցի, երբ որ ես զգում եմ, որ աշխատանքի ժամը աճում է, ես ինձ հարցնում եմ, իսկ հոգևոր մասը աճել է թե ոչ։ Գիտեք, մենք ամենքս կարող ենք այս ինդիկատորը ունենալ մեր կյանքի մեջ։ Եթե մենք աշխարհի մեջ շատ ժամանակ ունենք, եթե մենք անընդհատ նույն բանի վրա երկար ժամանակ ունենք, արդյոք Աստծո հետ երկար ժամանակ ունենք։ Եթե օրվա 4 ժամը հեռախոսի մեջ ենք, գոնե 4 ժամ Աստծո հետ հարաբերություն ունենք։ Սա ինդիկատոր է, որ մենք որոշում ենք, մեր որոշումները որտեղից են գալիս։ Գիտեք, այն բոլոր որոշումները, որոնք աստվածային են, նրանք շատ անգամներ հարցակման տակ են լինում։ Որոշում ես կայացրել եկեղեցի կազմում, եթե տեսնում ես ձեր տունը հյուր եկավ, պատճառներ ծնվեց, դուսը անձրև է։ Եվ մենք ամեն մեկ ես մարդկայնորեն նման անթիվ պատճառաբանություններ կարող ենք բերել հոգևոր որոշումները չկատարելու։ Բայց Աստված ուզում է, որ հակառակը ասի ջան, դες ինչ է ամենավ ու իրավ չնայած, որ եղանակ է ժամը, պատճառ չկար, ուզում էր հանդիպել, ու ես քեզ ասեմ, այդտեղ օրհնված ես դու, որովհետև Աստված տեսավ այն որոշումը, որը քո կյանքի մեջ կար։ Ծննդոց 15-րդ գլխում Աբրահամը զոհ բերեց Աստծո առաջ։ Աստված խոստացել էր նրան օրհնել եւ իր սերունդը ավազի չափ դարձնել։ Եվ Աբրահամն էլ հավատացել էր Աստծուն եւ դրա համար 15-րդ գլուխ 7 համարի մեջ գրված է, որ Աբրահամը վերցրեց պատմությունը գիտենք զոհ բերեց Աստծո առաջ, կիսեց կենտանիները, դրեց աճ ու ցախ, դա դրա որոշումն էր։ Եվ տեսնում ենք, որ թրջունները ինչ եղան, հարցակվան զոհի վրա։ Շատ անգամներ մտածում ես, ասում ես, այս գումարը օրհնեմ։ Երկրորդ միտքը ասեմ, որն է։ Բայց ես կան կարիք ունեմ։ Ինձ ով է օրհնում։ Գիտեք, երբ որ դու հոգևոր բան ես մտածում, շատ արագ աշխարհը կողքից այն սխալ սերն որը մտցում է քո գլխի մեջ։ Ու դու տեսնում ես, որ ավելի շատ ցորենի փոխարեն որոն ես ընծում։ Որովհետև քո աստվածային որոշման մեջ թույլ տվեցիր աշխարհը, թույլ տվեցիր թրջունները, որոնք եկել էին քո զոհի վրա, քո որոշման վրա, չպաշտպանվեն։ Եվ մենք չենք պաշտպանում մեր որոշումը, մենք
ինքներս չենք կանգնում որոշման մեջ, որ Աստված օրհնի։ Գիտեք, օրինակը հրաշալի է եւ Աստծո խոսքն ասում է, որ Աբրահամը բերավ, դրեց ամեն ինչը եւ թրջունները եկան այդ դիակների վրա։ 11-րդ համարի մեջ գրված է Աբրահամը ելավ եւ այդ թրջուններին ինչ երեց, վրդեց։ Քո կյանքից վրդիր այն բոլոր մտքերը, որոնք որոն են։ Քո որոշումների միջից վրդիր այն բոլոր ազդեցությունները, որոնք աստվածային չեն, եւ այն որոշումը, որը դու կայացրել ես Աստծունը լինելու եւ սրբության մեջ ապրելու, հավատարիմ լինելու, զոհը տնելու, նվիրումդ Աստծո առաջ տնելու, թույլ մի տուր, որ թրջունները կան ել ու քշիր քո կյանքից։ Ինչ ես կարծում քո խնդիրների մեջ, այդ որոշումները կայանալու մեջ, ով է քշելու այդ թրջուններին քո կյանքի մեջ։ Մենք ինքներս։ Բայց մենք շատ անգամներ ասում ենք, այ որովհետև չհասցրեց, այս ծառայողը չզանգեց, այս ինչը չերեց, մեզի չաջակցեցին։ Գիտեք, մենք ամեն մեկս եք, որ մեր դիրքի մեջ չենք կանգնում, այդ թրջունները սկսում են մեր օրհնությունները գողանալ։ Այդ թրջունները սկսում են տանել մեր օրհնությունները, եւ մենք ագամայից սկսում ենք մեղադրել սրան նրան, իսկ վերջում էլ մեղադրում ենք Աստծուն, ասում ենք Աստված ջան, ինչի չտվեցիր։ Զոհը դրել, նայեք, իրականում Աբրահամը դիանսի տեր զոհը դրել է, ինչի կարավ է չծծելի, որ թրջունն եկավ կերավ։ Բայց իրականում մենք կարիք ունենք մնալ որոշման մեջ, մնալ հաստատուն որոշման մեջ։ Եվ երբ որ քշեց թրջուններին, մենք մտածում ենք, որ մի հատ էր, այդ թրջունին քշեցինք, արդեն որոշումը պատրաստ էր։ Մենք մեր ժամանակներ ունենք, մենք որոշում ենք կայացրել, ասում ենք Աստված ջան, հենց մի օրն է։ Աստված ջան, եկույց աշխատանքից դուռը բաց։ Գիտեք, ժամանակ կա, ու այդ ժամանակն Աստծո ձեռքերում է։ Որին մենք հնազանդվում ենք եւ Աստված բերում է օրհնությունը, մենք ուզում ենք ամեն բան մեր ուզածի պես։ Մենք ասեցինք, թե չէ եղավ։ Մի հատ արեցինք, թե չէ պիտի հաջողվենք, չէ, երկրորդը չկա։ Աբրահամը քշեց, բայց ամբողջ օրը նորից սպասեց։ Եվ Աստծո խոսքի մեջ գրված է արևը մայր էր մտնում։ Այսինքն ամբողջ օրը այդ զոհերի վրա կրակը չէր ինչը։ Գիտեք, թե խավարը ոչ թե ուղղակի գիշերն է, այլ խավարը այն է, որ երբ որ դու որոշում ունես, թույլ մի տու խավարը ազդել քո որոշման վրա։ Գիտեք, մենք որոշում ունենք, որ թրջուններին քշել ենք, բայց խավարը ազդել է։ Կասկածը եկավ, եւ մենք տեղի տվեցինք։ Կարող են ձգի չորտնել Աստվածը վիշիպի օրհներ։ Աբրահամը իր խոստումը վերցրել էր, որովհետև 13-րդ համարի մեջ Տերը ասավ Աբրահամին ստույգ գիտեցիր, որ քո սերունդը ժառանգելու է Քանանի երկիրը։ Ինչու է ասում ստույգ գիտեցի, որովհետև շատ կարևոր էր, որ Աբրահամը այդ օրը խոստումը այնքան հավատար այդ խոստման իրականացմանը, որ երբեք չկասկածեր։ Այդ ժամանակային առումը, որ զոհը դրել էր, Աստված սովորեցրեց, որ Աբրահամ ժամանակ կա։ Քո ուզած ակնթարթը չէ։ Այսօր Աբրահամը ես ու դու ենք սիրելիներ։ Այսօր մենք հավատքի կյանքի մեջ մենք էլ ունենք մեր խոստումները, որ պիտի կանգնենք այն որոշման մեջ այդ խոստումները ժառանգելու եւ թույլ չտանք, որպեսզի խավարը ազդի մեր նվիրման վրա, մեր զոհաբերության վրա, մեր օրհնությունների վրա, ազդի մեր այն ոլորտների, այն որոշումների մեջ, որոնք աստվածային են։ Այսօր այն աղոթքի կյանքը, որը դու ունես, թույլ մի տուր թշնամին ազդի խավարով։ Ինչ է կարծում, ինձ միտք չի գալիս, որ քո աղոթքը չի լսվում։ Ինչ ես կարծում, միայն այդ միտքը քեզ է գալիս։ Պարապ ժամանակ էր։ Գիտեք, թշնամին գիտի երբ մոտենա քեզ քո որոշումը խախտելու համար։ Ես ուզում եմ քեզ ասել այն ինչ, որ Աստվածանից է, Աստված քեզ զորացնում է, որ տանես։ Աստված քեզ լույսի մեջ է բերում, որպեսզի դու կարողանաս քո որոշումը պահել։ Եվ այն հարցակումները, որոնք ամեն մեկիս կյանքի մեջ տարբեր իրավիճակներով գալիս են, ամեն մեկս յուրովի մեր ճանապարհների մեջ։ Գիտեք, Աստված ուզում է, որ դու այսօր քո հոգևոր որոշումների մեջ անխախտ լինես։ Այնքան ամուր կանգնես, որ ոչ մի բան քեզ չշարժի։ Այսօր մեկից համար
Սխալ սովորությունները խնդիր չէ, բայց ոմանց համար սխալ սովորությունները խնդիրներ են։ Այսինքն մարդը սխալ սովորություն ունի եւ որոշում ունի դրանից ազատվելու, բայց չի կարող։ Գիտեք, թշնամին երբեք ինձ չի գալիս ծխելու խնդրով, որտեղ գիտի, որ դա ինձ համար ոչ մի բան է։ Բայց այն մեկը, որը ունի սխալ սովորություն եւ որոշում ունի դրանից ազատվելու, թշնամին ամեն օր հարձակվում է։ Ամեն օր սկսում է այդ թուլություն բերել այդ խնդրի, այդ ոլորտի մեջ, որովհետեւ մենք չկարողանանք ազատվել, բայց ես վստահ եմ Աստծո կամքն, որ մենք ամեն սխալ սովորությունից ազատ լինենք։ Ես սխալ սովորությունը ծխելու հետ կերեցի, ամեն մեկս մեր սխալ սովորություն ունենք։ Մեկս ավելորդ բառ ունենք, մեկս նայվածք ունենք։ Եվ վերջապես մեր սիրտը, որը ոչ թե մարդու առաջ է, այլ Աստծո առաջ է բաց։ Ուզում եմ, որ այսօր այս որոշումները քո կյանքի մեջ ավելի թափանցիկ դարձնեն քո եւ Աստծո հարաբերությունը, որովհետեւ քո որոշումների մեջ դու լինես անխախտ, այն որոշումների մեջ, որոնք հոգեվոր են, այն որոշումների մեջ, որը քո եւ քո Աստծո կենտանի հարաբերությունների վրա է ազդում։ Քո հոգեվոր առաջընթացի, նվիրման, ծառայության, աղոթքի, երկրպագության, գիտեք, մենք Աստվածաշնչի մեջ բազմաթիվ օրինակներ ենք տեսնում, բազմաթիվ։ Մարդիկ, որոնք չէին ճանաչում Աստծուն, մարդիկ, որոնք ճանաչում էին, բայց ուրիշ որոշում ունեին, հանդիպեցին Աստծուն։ Պողոսի համար գրված է, որ Պողոսը նախքան Քրիստոսին հանդիպելը որոշում ուներ քրիստոնյաների ձերբակալելու։ Ասում եմ մահ էր շնչում նրանց դիմաց, գնաց, թուղթը վերցրեց, որ գնար, ինչ աներ, ձերբակալեր, բայց ինչ եղավ, հանդիպեց Հիսուսին, որոշումը փոխվեց։ Այսօր մենք ունենք սխալ որոշումներ, բայց երբ որ թույլ ենք տալիս Աստծուն հանդիպենք, Աստված մեր որոշումը ինչ անում, շուր է տալիս։ Եթե դու որոշում ունես չաստվածներին չպաշտելու, ես քեզ ասեմ, կարող է հայտնվես կրակի մեջ։ Բայց ինչ ես կարծում են մեկը, որը Աստված է, քեզ թողնելու է կրակների մեջ։ Մենք վախենում ենք, ասում ենք, Տեր, որ ես չանեմ, ես չի լինի։ Ես որ այսպես չանեմ, այսպես չի լինի։ Միթե Աստված ամենակարող չէ, ամենակարող է։ Եթե դու որոշում ունես աղոթքի մարդ լինելու, ինչ ես կարծում, Աստված կարող չէ արյուզների բերանը փակելու։ Ես վստահ եմ Աստված կարող է։ Եթե մենք վախենում ենք աղոթել, եթե մենք վախենում ենք մեր ներքին սենյակը մտնել, ինչի, որովհետև ինչ որ հրահանգ կա մեզ, ինչ որ խանգարող հանգամանք կա, որը չի թողնում, որ մենք աղոթքի մարդ լինենք, բայց Աստված ուզում է, որ մենք աղոթքի մարդ լինենք, կենտանի հարաբերություն ունենանք իր հետ։ Գիտեք, Աստված մեզ ամեն մեկից կանչել է որոշման, ամեն ոլորտի մեջ։ Եվ յուրաքանչյուր ոլորտի մեջ մենք կարիք ունենք աստվածային որոշման։ Դա Աստված, որ այս պատկամը քո կյանքի մեջ, քո կյանքի բոլոր ոլորտների մեջ ներգործի այն աստվածային որոշումները, որի կարիքը դու ունես։ Մենք կարիք ունենք աստվածային որոշման, յուրաքանչյուրս մեր կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Զաքեոսը ուղղակի որոշում ուներ։ Ինչ է իր որոշումը։ Տեսնել Հիսուսին։ Գիտեք, Հեդոն չգիտեր ինչ է լինելու, բայց ինքը որոշում ուներ տեսնել Հիսուսին։ Դրա համար մի անգամ ասեց, լավ դեր, այս անգամ խոսում են այդ Հիսուսի մասին, սպասեք մի անգամ էլ ես տեսնեմ ուղղակի, ելավ ժանտա խզելու։ Ինչի, որովհետև ուզում ես տեսնել Հիսուսին։ Արդյոք ուզում ես տեսնել Հիսուսին։ Ուզում ես հանդիպել Հիսուսին։ Եվ երբ որ հանդիպես Հիսուսին, Զաքեոսը կյանքի մեջը չէր պատկերացնում, որ Հիսուսը կարող է իր տուն մտնել։ Ես ուզում եմ, որ այսօր Հիսուսը քո սրտի մեջ մտնի։ Ես ուզում եմ, որ այսօր Հիսուսը քո մտքի մեջ մտնի։ Այն մտքերը, որոնք քեզ տանջում են, խավարից են, այլ ազդեցություններից են, վախից են, ես ուզում եմ, որ այսօր, եթե քո մտքի մեջ կա տեսնել Հիսուսին, թող այդ տեսնելը առիթ հանդիսանա, որ Հիսուսը այսօր քո սրտի մեջ մտնի։ Հիսուսը այսօր քո տան մեջ մտնի։ Գիտեք, ես տարբեր օրինակներ եմ ասում Աստվածաշնչից, որովհետև մենք մարդիկ տարբեր ենք։ Մեկս ուզում ենք
Արյունների կուբի մեջ հաղթել, մեկս ուզում ենք ջրերի վրա քայլել, մեկս ուզում ենք մեր տան մեջ աղոթք լինի։ Ամեն մեկս տարբեր են, եւ ես վստահ եմ, որ քո սրտի մեջ այսօր այն որոշումը, որ Աստվածանից կբարձրանա, դու Աստծո փառքը կտեսնես։ Ամեն։ Որովհետեւ Աստվածաշնչյան բոլոր օրինակների մեջ մենք տեսնում ենք Աստծո փառքը։ Նույնիսկ այնտեղ, որտեղ մենք Աստծուց ուզում ենք փախնել, բայց մենք գիտենք, որ դա Աստծո կամքը չէ։ Միևնույն է, Աստված կարող է դա բարի գործակից անել։ Հովնանը, որը գիտեր, որ Աստծո կամքն էր գնալ Նինվե, այսօր մենք բոլորս գիտենք, որ Աստծո տուն գնալը Աստծո կամքն է, աղոթքը, երկրպագությունը, կենդանի Աստծո առաջ հայտնվելը Աստծո կամքն է։ Մենք մարդկային լինելով հակառակն ենք անում բարից բուն իմաստով, եւ Հովնանի նման Նինվեի տեղը փախնում ենք Թարսիս։ Եվ այնքան արագ ենք փախչում, որ Աստված էլ չի կարող մեզ բռնել, Աստված կարող է բռնել, սիրելիներ, ձուկը կուր տվեց Հովնանին։ Ձուկը կուր տվեց Հովնանին եւ սեղան միջոցով Հովնանը հայտնվավ միևնույն է Նինվե։ Գիտեք, Աստված շատ անգամներ մեզ ուզում է, որ ցույց տա իր փառքը։ Եվ այն որոշումը, որը մենք գիտենք, որ դա Աստվածային է, բայց մենք զորացած չենք այդ որոշումը պահելու։ Միտ հետև քամի, միտ հետև շարժում, միտ հետև միտք, ու մենք պատրաստ ենք զիջելու։ Մենք պատրաստ ենք Աստվածայինը զիջելու։ Նայեք, ինչքան արագ եք Աստվածային որոշումները զիջում։ Ինչքան արագ եք զիջում պաշտամունքի չգալը։ Ինչքան արագ եք զիջում աղոթքի չկանգնելը։ Ինչ ես կարծում, դա Աստծո կամքն է։ Ես վստահ եմ, յուրաքանչյուրս գիտենք, որ դա Աստծո կամքը չէ։ Բայց մենք այնքան թույլ ենք, որ մարմնավոր որոշումները հաղթում են Աստվածային որոշումներին։ Իմ սրտի ցավն է։ Այսօր այս խոսքը, որ ստացա առավոտ, տխրեցի մի փոքր, բայց ես վստահ եմ, որ այս տխրությունը ուրախության է փոխվելու։ Ինչի, որովհետև ես կանչված եմ մարմնավոր որոշումները հաղթելու եւ հոգեվոր որոշումներին այո եւ ամեն ասելու իմ կյանքի մեջ, դու քո կյանքի մեջ։ Եվ մենք Աստծո տան մեջ լինելով, Աստծո ներկայությունն է եւ Սուրբ Հոգին օգնում է, որ մենք կարողանանք աստվածային որոշում ունենանք։ Մի կին այսպիսի որոշում ուներ։ Մատթեոս 9-րդ գլխի մեջ Հիսուսը քայլում էր քաղաքով, այդտեղ հիվանդություն ունեցող կինը որոշել էր Հիսուսի քեղանցքին կպնել։ Ինչ որոշում ունես, երբ գալիս ես պաշտամունքի, ուղղակի քո ներկայությունը ապահովել, թե դու կարիք ունես կպնես Հիսուսի քեղանցքին։ Աստված ամեն մեկից հյուրովի է գալիս։ Եվ մենք գիտենք պատմությունը կինը կպավ հարյուրավոր մարդկանց մեջ, կինը կպավ Հիսուսի քեղանցքին։ Արդյոք այսօր դու ամեն ինչ անում ես կպնելու Հիսուսին։ Արդյոք դու այսօր ամեն ինչ անում ես իր առաջ բաց եւ ուղիղ կանգնելու։ Դու ինչ ես կարծում, Հիսուսը չհասկացավ, որ այդ կինը կպավ իրան։ Հիսուսը անմիջապես հասկացավ, ես դարձավ եւ իր աշակերտներին ասեց, ով էր կպավ։ Աշակերտներն են ասին, մարդիկ էլ ասացին, այսպես է, այնպես է, Հիսուս ջան, կան մարդ կա մենք որին տեսնենք։ Գիտեք, իրականում այն մեկը, ով ուզում է կպնել Հիսուսին, Հիսուսը փնտրված է ու գտնվում է Հիսուսը։ Ու այդ կինը իր բժշկությունը վերցրեց։ Հիսուսը նայեց եւ ասեց, ով կին, քո հավատքը քեզ բժշկել, որովհետեւ դու ուզեցար կպնել։ Ինքը որոշում ուներ իր սրտի մեջ։ Եթե կպնի Հիսուսին, իր զորությունն ու սրբությունը այնքան է, որ այդ զորությունը կբժշկի ինձ։ Մենք շատ անգամներ այնքան հիվանդ մտքեր ունենք, որ այդ հիվանդ մտքերի ձեռը տառապում ենք։ Թույլ տվեք թող լույսը գա այսօր ձեր մտքերի մեջ։ Այն ամեն հիվանդ ու երևույթ մտքերը, որոնք քեզ հաճախ գալիս է, այս ինչը կերավեն, ինչը տարավեն, ինչը թարնեց, դեք իրականում մենք կարիք ունենք, թույլ տանք Աստված բժշկել այդ միտքը։ Թշնամին հարձակվում է մեր մտքերի, մեր որոշումների վրա։ Մանավանդ եթե դրանք հոգևոր են։
Ինչ որոշում որ դու այսօր ունես, վաղը դրա պտուղը դելու ես։ Վաղվա օրը որ գալու է քեզ համար, այսօրվա քո որոշումն է դրա պատճառը։ Ինչ բաժին որ ընտրել ես, դրա պտուղը պիտի ունես։ Աստծո խոսքն ասում, ես չեմ ասում։ Ինչ որոշում, ինչ բանի համար որ դու քո ամբողջ կյանքը ապրում ես, ծրագրավորել ես ապրելու եւ ունենալու համար, դու այդ բաժինն էլ վերցնում ես։ Դա է քո մաքսիմումը, դա է քո բաժինը, որովհետեւ դու դա ես որոշել։ Աստվածաշնչի մեջ, նոր Պետագարանի մեջ մի այսպիսի հատված կա, երբ որ հարուստն ու աղքատը մահանում են։ Գիտեք, հարուստը որոշում ուներ այս կյանքի մեջ ունենալ ամեն բան։ Ասում է, հարուստը մահացավ, ես թափվեց։ Ղազարոսն էլ աղքատ էր, ասում է, երբ որ մահացավ, Աբրահամի կոքը գնաց։ Գիտեք, ամեն մեկս այս կյանքում ինչի համար որ վազում ենք, ինչ որոշում որ ունենք, որով որ մենք մեզ արտարացնում ենք կամ նպատակ է գերագույն է տարել մեզ համար եւ դրա համար ճանում ենք ու աշխատում ենք, մենք վաղը դրա պտուղը պիտի ճաշակենք։ Անկախ նրանից դու ուզում ես եղիր հարուստ, ուզում ես եղիր աղքատ, ուզում ես միջին խավի մարդ եղիր։ Դու ինչի համար որ հիմա ճանում ես, դու դրա պտուղը պիտի ունես։ Ով է դիմավորելու քեզ։ Քո որոշումը քեզ ուր է տանում։ Դեպի դրախտ, թե դեպի թշորք։ Այդ որոշումը մեր սրտի մեջ է եւ այդ որոշումը մենք ամենքս ունենք։ Եթե մենք մեզ հարցնեն ուր ես գնալու, մենք բոլորս ունենք այդ որոշումը, դրական։ Արդյոք դու պահում ես այդ որոշումը։ Արդյոք այն որոշումը, որը քո սրտի մեջ կա, դու բերում ես Աստծո առաջ եւ ասում ես, Տեր, դե կարացել եմ այս որոշումը զորացրել, ես թույլ եմ։ Գիտեք, քրտության ծրագիրը, որը հայրը ուներ իր սրտի մեջ, միևնույն է, կապված էր Հիսուսի որոշման հետ։ Եվ Գեթսեմանի աղոթում մենք բոլորս գիտենք, Հիսուսը ասեց հայր, եթե կարելի է այս բաժակը ինձանից հեռացրել։ Հիսուսի դժվարությունը այնքան շատ է, որ ինքը աղաղակեց, եթե կարելի է հեռացրել ինձանից այս բաժակը, բայց ոչ թե իմ կամքս լինի, այլ քո կամքը լինի։ Գիտեք, մեր կյանքում կա ժամանակներ, որտեղ մենք մեր տեղ որոշում ենք կայացնում։ Դա այն հոգևոր փոքր վիճակն է, որով մենք ապրում ենք։ Փոքր երեխաների մոտ էլ այդպես, ծնողները իրենց համար որոշում են կայացնում։ Այդպես է, թե այդպես չէ։ Հոգևոր կյանքում էլ, երբ որ մենք հոգևոր վիճակով թույլ ենք, մեզ համար որոշում են կայացնում։ Ասում են, դու գիրք կարդա, աղոթ կարա, քեզ ուղղորդում են, ու դու ասում ես, ինչու են դա ինձ համար ասում, որպեսզի դու հոգևորապես կանգնես քո ոտքերի վրա, որովհետև ժամանակ է գալիս, որ արդեն դու ինքդ որոշման մարդ ես լինելու, եւ քեզ պետք չէ հսկել, քեզ պետք չէ հարցնել, աղոթում ես թե չէ, որովհետև դու գիտես, որ դա Աստծո կամքն է, դա պիտի անես։ Եվ իրականում մի մագարտակ է գալիս որոշման մեջ, որ Հիսուսի նման մենք էլ ենք ասում, Տեր, ճիշտ է, ես ուզում եմ, որ սա լինի, բայց թող քո կամքը լինի։ Երբ որ դու հանձնվում ես Աստծո կամքին, Գերբնականը գալիս է, երկինքը բացում է եւ հրեշտակ եկավ զորացնելու։ Ես վստահ եմ այն հոգեվոր որոշումները, որոնք քո կյանքի մեջ կա, որը սարել է, որը թափում է, որը իր պտուղը չի տվել, այսօր երկինքը բացվելու է եւ հրեշտակը քեզ զորացնելու է քո հոգեվոր որոշման մեջ։ Գիտեք, հոգեվոր որոշումները դժվար են գալիս, երբ որ մենք մարմնավոր ենք։ Երբ որ մենք մարդկային ենք շատ անգամներ մտածում, ասում ենք, բայց ես ինչ անեմ։ Ես քեզ ասեմ ինչ արա, երբ որ դու Աստծո հետ հանդիպես, դու կհասկանաս թե ինչ պիտի անես։ Երբ որ Պողոսը հանդիպավ Հիսուսին, ինքը ուրիշ որոշում պիտի կայացներ, գնաց լրիվ ուրիշ որոշում կայացրեց։ Աստվածային որոշումները հնարավորություն են տալիս տեսնելու Աստծո գործը, տեսնելու Սուրբ Հոգուն։ Եթե դու ունես աստվածային որոշում, ես վստահ եմ Սուրբ Հոգին ներգործում է քո կյանքի մեջ, եւ դու Աստծո փառքը կտեսնես քո կյանքի մեջ։ Եթե դու ունես աստվածային որոշում, գրի քո մոտ եւ դեմներ գրի Աստծո փառքը պիտի տեսնես։ Որտեղ Աստծո խոսքն ասում է, եթե հավատաս,
իր փառքը կտեսնես։ Եթե դու հավատում ես քո որոշմանը, խնդրիր, որ Աստված զորացնի այդ որոշումը, որովհետեւ Աստծուն ճանաչես եւ իր փառքը տեսնես քո կյանքի մեջ։ Աստված փառավոր է սիրելիներ, անկախ մեր տեսնելուց, անկախ մեր իմանալուց, Աստծո փառքը իրական է։ Մենք ամեն ուր եւ ամենտեղ կարող ենք դա տեսնել։ Դա իրական է մեր կյանքի մեջ։ Ուղղակի պետք է տեսնել Աստծո հրաշքները։ Այն օրը, որ դու արթնանում ես, դա Աստծո հրաշքն է։ Երբ որ դու տեսնում ես, դա Աստծո հրաշքն է, որտեղ Աստված կամեցել է, որ դու ապրես։ Դա հրաշք է քեզ համար։ Աստվածային որոշումը առիթ է Աստծուն տեսնելու եւ իր գործերը պատմելու։ Երբեք ուշ չէ աստվածային որոշում ունենալու համար, սիրելիներ։ Եթե դու մտածում ես, որ դու դեռ փոքր ես կամ քո տարիքը բարձր է, երբեք ուշ չէ աստվածային որոշում ունենալու համար, հոգևոր որոշումներ կայացնելու համար։ Որովհետև ամեն մեկս կյանքի տարբեր էտապներում ենք հանդիպում Աստծուն եւ Աստծուց նպատակ ստանում։ Ամենացայտուն օրինակներից մեկը Խաչի վրայի ավազակն է, որ իր կյանքի ամենավերջին վայրկյանին որոշում կայացրեց։ Ասեց ինչ կլինի Հիսուս, երբ որ գաս ինձ հիշես։ Գիտեք վերջի վայրկյանն էր, բայց ինքը իր հնարավորությունը օգտագործեց։ Այն որոշումը, որը իր շուրթերից դուրս եկավ, իր փրկության պատճառ է եղավ։ Ես չեմ կարծում, որ մենք Խաչի վրայի ավազակի նման ենք, որ ամբողջ կյանքը պիտի վարդենք եւ վերջի վայրկյանին էլ ասենք Հիսուս, հիշում ես, որ ես քեզ սիրում էի։ Ես ուզում եմ, որ հիմա սիրեմ։ Ես ուզում եմ, որ հիմա ապրեմ։ Այն հոգևոր արժեքները, որոնք կան, ես չեմ ուզում լսել դրանց մասին, ես ուզում եմ դրանց մեջ քայլել։ Արդյոք դու ունես որոշում ճշմարտության մեջ ապրելու։ Արդյոք դու ունես որոշում սրբության մեջ քայլելու։ Արդյոք դու ունես որոշում արքայության մեջ շարժվելու եւ արքայության համար ապրելու։ Գիտեք, աստվածային որոշումները մեր փառքը չեն փնտրում, այլ Աստծո փառքն են փնտրում։ Իսկ մարդկային որոշումները մեր եսն է հագեցնում եւ մեր մարդկային արժանապատվությունն է կովում։ Քեզ ասեմ, ամենալավ բանը, որը երազել ես ունենալ, երբ որ ունենում ես հիշիր ինձ, քեզ ես հարցը դու, այս կան, հա? Ու տեսնում ես, որ այո, այդ կան։ Այն ինչի համար ցանկացել ես, տարիներով աշխատել ես, ցանկություն կար, բարձանք կար, ու տարիների արդյունք էր։ Մի բան անում ես, որ ասում ես, լավ, այս կան, հա? Վերջ, սա մարմնավորն էր, բայց այն ինչ որ հոգևոր է, մնայում է, հավիտենական է եւ այդ արժեքը ծածկում է։ Ծածկում է ամեն մի, ծածկում է ամեն բան եւ դու հասկանում ես, որ դա ավելին է, քան թե դու պատկերացնում ես։ Ով այդեն քո որոշման վրա, թշնամու սրտերը, թե ուրիշների կարծիքները։ Անտարբերությունը, թե դատապարտությունը։ Գիտեք, սրանք բաներ են, որոնք ազդում են մեր որոշումների վրա։ Երբ որ մենք թույլ ենք տալիս թշնամին սրտությունը լցնի մեր մտքի մեջ, մենք սկսում ենք երկմտել աստվածային որոշումների վրա։ Երբ որ ուրիշները սկսում են իր կարծիքներով ազդել քո վրա, դու հասկանում ես, որ դու ուրիշ բան ես ուզում, բայց հայտնվել ես խավարի մեջ, դատապարտության մեջ։ Բայց իրականում Աստված ուզում է, որ մենք ինքներս Աստծո առաջ լինելով, ասենք Տեր, քրտիր մեր սրտերը, որպեսզի մեր որոշումները լինեն քո որոշումները։ Ես մի քանի կետ եմ դուրս գրել է, ինչ որ առաջնորդվել եմ այս կետերը կասեմ եւ աղոթքի կանգնենք, որոշում ունեցի սխալ սովորությունները բաց թողնելու, որոշում ունեցի չուշանալու, որոշում ունեցի պատասխանատու լինելու, որոշիչ չդատելու, մեղադրելու, որոշում ունեցի լեզուդ մաքրելու։ Մենք ամենս ունենք բառեր, որոնք գիտենք, որ այն չէ։ Որոշում ունեցի շուրթերը զսպելու։
որոշում ունեցիր Աստծո հետ ապրելու։ Որոշիր հոգևոր ոլորտի մեջ չես զիջելու։ Մենք շատ արագ կոմպրոմիսի ենք գնում եւ շատ արագ զիջում ենք։ Որոշում ունեցի աղոթքի եւ երկրպագության կյանք ունենալու եւ որոշիր Աստծուն հարցնելու։ Մենք ամենքին հարցնում ենք, բոլորի կարծիքը մեզ համար կարևոր է։ Բայց երբեք չենք ասում, Տեր, այս անեմ թե չանեմ, ինչ ես կարծում։ Հարցրեք Աստծուն, ես վստահ եմ Աստված ձեզ կպատասխանի։ Կարող է ձեր սրտի ուզածով չլինի, բայց ես հավատում եմ, որ Աստված կպատասխանի։ Երբ որ չես ուզում Աստծո առաջ կանգնել, մի պահ հարցրա, ասա, Տեր, ուզում ես քո առաջ կանգնեմ, թե չէ, տես քեզ քո սրտից ինչ է գալիս։ Ես վստահ եմ, կարող է դա քո սրտի ուզածը չէ, բայց դու տեսնում ես, որ Աստված ասում է, «Բա ոնց ես չեմ ուզում, որ դու գաս, ես քեզ օրհնեմ»։ Ես դրա համար եմ ասում, ես այս կետերը, որ գրել եմ, գիտեք, իրանք շատ հասարակ են, բայց օգնում են մեզ ճիշտ որոշման մեջ։ Եվ վերջի որոշման կետը որոշում ունեցի Աստծուց խնդրել։ Մենք բոլորից կխնդրենք, բոլորից սպասումներ ունենք։ Ուզում եմ քո մարդկային մտածելակերպը դարձնես դեպի Աստծուն։ Որոշում ունեցի Աստծուց խնդրել։ Որտեղ երբ որ մարդուց ես խնդրում, քեզ մի քիչ է տալիս, բայց երբ որ Աստծուց ես խնդրում, չեմ կարող ասել ինչ կտա, բայց եկամ կտա, որ դու հաստատ կողքել ունես։ Որտեղ Աստված միշտ ավելին է անում մեզ համար, քան թե մենք երբևէ պատկերացրել ենք։ Աստվածային որոշումները քեզ առաջնորդում են դեպի կյանքը, իսկ մարդկային եւ մարմնավոր որոշումները քո եսի բավարարման եւ իմ եսի բավարարման արդյունք է լինում, որից հետո մենք տխրում ենք։ Ասում ենք, Տեր, ինչու համար այս կան քիչ, ինչու համար այս կան կարճ, բայց Աստված ունի հավիտենականը կախված քո որոշումից։ Քո կյանքը որոշողը, ապրողը դու ես։ Այսօր ում հետ ուզենաս կապրես, ինչ ուզենաս կանես, բայց գիտեցի, որ վերջի օրը միևնույն է, մենք Աստծո առաջ պիտի կանգնենք։ Եկեք կանգնենք։